Եթե դուք ինձ նման սիրում եք սովորել նոր բաներ կամ հիմա սովորում եք բուհում, ապա հաստատ հայտնվել եք այնպիսի իրավիճակում, երբ դուք շատ եք ցանկացել ինչ-որ բան սովորել, որն անհրաժեշտ է եղել ձեզ, սակայն երբ դասախոսը կամ խոսնակը բացատրել են ձեզ, դուք չեք կարողացել ընկալել ինֆորմացիան, քանի որ խճճվել եք բարդ մտքերի և բառակույտի կամ դժվար ձևակերպումների արանքում։ Խնդիրը կայանում է ոչ թե նրանում, որ ինֆորմացիան, որը փորձում էին փոխանցել ձեզ, շատ բարդ էր, այլ պարզապես դպրոցում մեզ սովորեցնում էին ինչ, բայց չէին սովորեցնում ինչպես։ Մեզ երբեք չեն սովորեցրել ինչպես հեշտ սովորել կամ հասկանալ։ Կամ դասավանդողը չգիտեր, թե ինչպես ավելի հեշտ սովորեցնել, կամ էլ նրան պարզապես հետաքրքիր չէր՝ սովորում եք դուք ինչ-որ բան, թե ոչ։ Մանը, ով ստեղծեց դասավանդման և կոմունիկացիայի մի յուրահատուկ մեթոդ, որն էլ հետագայում կոչվեց Ֆեյնմանի տեխնիկան։ Այս մեթոդը իրենից ներկայացնում է դասավանդման մի նոր մոտեցում, որտեղ կիրառվում են կարճ մտքեր և պարզ լեզու։ Ի դեպ, այս մեթոդը Ֆեյնմանը ստեղծել է դեռևս ուսանողական տարի։